Ադրբեջանի կողմից ձեռնարկված ռազմական գործողությունները անհիմն էին, իսկ դրանից առաջ շատ ամիսներ տևած շրջափակումը լիովին անընդունելի Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հետ զրույցում ընդգծում է ԱՄՆ կոնգրեսի դեմոկրատ կոնգրեսական հայկական հանձնախմբի անդամ Սեթ Մագազինը։ Վերջինիս առաջնորդությամբ սեպտեմբերի 26-ին ԱՄՆ ներկայացուցիչների պալատի և սենատի շուրջ 90 օրենսդիրներ երկու կուսակցություններից նամակ են հղել պետքարտուղար Էնտոնի Բլինքենին ու ֆինանսների նախարար Ջանետ Յելենին, կոչանելով պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի այն պաշտոնյաների նկատմամբ, ովքեր առնչվում են Լեռնային Ղարաբաղի դեմ ձեռնարկված հարձակման և ամիսներ տևած շրջափակման հետ։ Մենք պետք է խստորեն դատապարտենք Ադրբեջանին և ուղերձ հղենք, որ նրանց գործողություններն անընդունելի են։ Ամերիկացի օրենսդիրների նամակը հորդորում է վարչակազմին ադրբեջանցի պաշտոնյաների դեմ կիրառել գլոբալ Մագնիցկու ակտով նախատեսվող պատժամիջոցներ։ Կոնգրեսական Մագազինը կոչ է անում նաև Միացյալ Նահանգներին դադարեցնել ամենտեսակի օգնությունն Ադրբեջանին։ Պետք է դադարեցնենք Ադրբեջանին տրամադրվող ամենտեսակի օգնություն, քանի դեռ նրանք չեն վերադարձել բանակցային սեղանի շուրջ իրական խաղաղ կարգավորում գտնելու համար, որը կապահովի տարածաշրջանի հայերի պաշտպանությունը։ Իր խոսքում կոնգրեսականը հայտնում է. Ռազմական գործողություններից ամիսներ առաջ կապի մեջ ենք եղել վարչակազմի հետ, քանի որ մտահոգված էինք մի քանի ամիս շարունակվող Լեռնային Ղարաբաղի շրջափակմամբ և դրա մարդասիրական հետևանքներով։ Ըստ կոնգրեսականի, վարչակազմը, որը ևս կիսում էր մտահոգությունը այս առթով, անակնկալի էր եկել Ադրբեջանի ձեռնարկած հարձակումից։ So I think that you will see the administration taking a tougher line. Կարծում եմ, որ կտեսնենք, որ վարչակազմն այսուհետ ավելի կոշտ դիրքորոշում է որդեգրելու, քանի որ Ադրբեջանի կառավարությունը ցույց է տվել, որ իրենք հավատարիմ չեն խաղաղ կարգավորմանը և նրանց պետք է ստիպել գտնել խաղաղ լուծում։ Կոնգրեսական Մագազինն ընդգծել է, որ տեղի ունեցածը նաև ռուս խաղապահների ձախողումն է։ Սա այն հազվագյուտ դեպքերից էր, երբ ենթադրաբար ամերիկյան և ռուսական շահերը համընկնում էին և պետք է միասնական լինեինք տարածաշրջանում խաղաղության մեր ցանկության մեջ, շեշտում է կոնգրեսականը։ Ռուս խաղապահները բավական երկար ժամանակ այնտեղ էին, բայց չկարողացան կանխել Ադրբեջանի հարձակումը Արցախահայության վրա, և դա նույնպես շատ հիասթափեցնող է։ Նրա կարծիքով Երևանի հասցեին Մոսկվայի հնչեցրած մեղադրանքները միտված են շեղելու ուշադրությունը ռուսական կողմի ձախողումից։ Տեղյակ չեմ որևէ գործողությունից, որ Հայաստանը կատարել է ռազմական գործողություններ հրարելու համար, պնդում է կոնգրեսականը, շեշտելով, որ հայկական կողմը մտահոգված էր մարդասիրական խնդիրներով, իսկ ռազմական ուժի կիրառմանն է դիմել Ադրբեջանը։ Մագազինը հորդորում է ԱՄՆ-ին և նրա գործընկերներին առաջնային դեր ստանձնել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացում։ Նա նաև հայտնեց, որ իր գրասենյակը շարունակում է կապ պահպանել ԱՄՆ պետքարտուղարության և միջազգային զարգացման գործակալության հետ, հորդորելով մեծացնել մարդասիրական օգնությունը Լեռնային Ղարաբաղի հայությանը։ Հիշեցնենք, որ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած ռազմական գործողություններից օրեր անց Նյու Յորքում պատասխանելով լրագրողների հարցերին Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի մասին ԱՄՆ պետքարտուղար Էնտոնի Բլինքենը ասել է, որպես Միացյալ Նահանգների ընդհանուր մոտեցում, մենք ցանկանում ենք ընդգծել, որ ուժի կիրառումն անընդունելի է և այն հակասում է մեր գործադրած ջանքերին։ Պետքարտուղարը հիշեցրել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը ներգրաված են տարածաշրջանում արդար և արժանապատիվ խաղաղություն հաստատելու գործընթացում, որը բխում է երկու երկրների շահերին։ Ըստ պետքարտուղարի, դրանում երկուսն էլ ներդրումներ են կատարել, այդ թվում նախագահ Ալիևը և վարչապետ Փաշինյանը, և սա մի բան է, որին մենք աջակցել ենք Եվրամիության հետ միասին։ Այսպիսով, գործողությունները, որոնք մենք տեսանք այս շաբաթ, ուղղակի հակասում են այդ ջանքերին, ինչպես նաև արդար և երկարաժամկետ խաղաղություն հաստատելու ջանքերին, որի ուղղությամբ մենք աշխատանքներ ենք տանում, շեշտել է պետքարտուղարը, կոչանելով վերադառնալ դեպի երկխոսություն, դիվանագիտություն ու բանակցություններ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։